Ես ուղղակի ցանկանայի ավելացնել, ասեք, եթե դուք հետևեք հենց Հրայր Թոմասյանի հայտարարություններին, Հրայր Թոմասյանի հայտարարությունները այսօր բոլորը տեղավորում են քաղաքական ընդդիմախոսի կոնտեքստի մեջ, իսկ Հրայր Թոմասյանը պիտի լինի քաղաքականապես չեզոք և իր որևէ բառ չպիտի տեղավորվի քաղաքական ընդդիմախոսի լեքսիկոնին հարիր ձևակերպումների մեջ։ Դեպակ, այսինք Հրայր Թոմասյանը ամբողջ հենց պրոբլեմ է տեղակայան, որ սահմանադրական դատարանի նախագահը այսօր հանդես է գալիս քաղաքական դիմախոսի դիրքերից, ինչը արդեն այսպես ենք իր պաշտոնին ինքը անհամատեղիլ է դարձնում, ինքը իրեն հենց այն ձևակերպումը, որ նոր հարցադրման ժամանակ, որի գնալու է միջևերջ իվալ, դուք այսինքն վերցրեք նայեք իր… Ես հիմա կարձական… Չէ, ես ասում եմ, քաղաքական ընդդիմախոսի, այսինքն եթե դուք կարող է դրա տարբերությունը, ես ասեմ դրա տարբերությունը, որպես դուք գնահատեք, հարգելի գոլեգաներ, դուք կարող եք վերցնել և ասենք օրինակ Գագիկ Հարությունյանի նախկին ելույթները, նկատի ունեմ, որ սահմանադրական դատարանի նախկին նախագահը, երբ որ լարված իրավիճակներում խոսում էր, ես դրա եմ ասում ուղղակի, եղել է իրավիճակներ, ընդդիմությունն է իրեն քննադատել Գագիկ Հարությունյանին եւ այլ, բայց Գագիկ Հարությունյանը երբեք իր լեքսիկոնը, ասենք, այնպես չի կառուցել, որ ինքը հանդես գա որևէ քաղաքական դիրքավորման դիրքերից, այսինքն կլինի իշխանության դիրքերից, կլինի ընդդիմության դիրքերից, ինքը քաղաքական գործչի դիրքերից է հանդես գալիս, ոչ թե սահմանադրական դատարանի նախագահ, այս